Bun, nahagutzi masin, Aron Khatchatryan, zer astats mtaugutyun irok tegin a, bats da mi kich urish bani masin a. Oynak yete panri mech kam tetvaseri mech chi tuylatrvum oktagortsel bussakan yugh yev oktagortsvum a, da arten tetvaser chi. Yev vorosh depkerum manipulyatsia en anum martik, grum en pitaki vra bussakan yugha parunakum, anum dnum en tetvaserein artadrank yev oktvelov voch bavarar tegekatvutyunits da vacharum en tetvaseri anvantak hima Ես նախագիծը նաև այդ խնդիրը անուղղակիորեն կլուծի։ Պարոն Ավետիսյանի ասացին անդրադառնամ, որ նշվում է օրակարգին այն մեկ ոչ մի սոցիալական բան չկա, մեկը մյուսին չի կարելի հակադրել, կան եւ տնտեսական, եւ սոցիալական, եւ իրավական, եւ այլ բնույթի նախագծեր, բացի դրան սոցիալական միջոցառումների մի մեծ զանգված իրականացումը կառավարության որոշումներով, ինչպես օրինակ երրորդ երեխայի համար տրվող նպաստը, Եվ մենք շատ մեծ ուշադրությամբ հետևում ենք ձեր առաջարկած նախագծերին, որտեղ մենք ինչ խոստացել ենք անել, դուք բերում եք այս պահին ուզում եք արագ այդ ամեն ինչը նախագծերի տեսքով անցկացնել։ Օրինակ մենք խոստացել ենք նվազագույն աշխատավարձը բարձրացնել, դուք հիմա եք բերում։ Մենք խոստացել ենք նվազագույն կենսաթոշակը բարձրացնել, դուք հիմա եք բերում։ Իհարկե բոլորն էլ ուզում են դա հնարավորինս շուտ ընդունվի, բայց հաշվեն առնում նաև պետության հնարավորությունները։ Իսկ սա նշանակելու է, դուք հիմա բերելու եք, մենք մերժելու ենք, դուք հետո ասել եք տեսեք, մենք ուզում ենք անենք, դուք դեմ եք, այս ամենը շատ լավ հասկանում ենք, և այս ամեն ինչին համապատասխան քննարկման ժամանակ կանդրադառնանք։ Եվ ինչպես խոստացել էի, ես այսօր կփորձեմ օրվա ընթացքում, ցենց 2-2 րոպեների մեջ տեղավորվելով, անդրադառնամ հնչած երեք հնչած տեսակետներին, պարոն Խաչատրյան, դուք ասում եք, մեզ տնտեսագիտական բացատրություններ են պետք, մեզ հույս կամ ուրիշ բան պետք չի, ես հիմա անդրադառնում, կարող 20 վայրկյան շեղվեմ, առաջինը կսկսենք գործազրկության մակարդակից, երեք համեմատական եք ներկայացնում, որ Հայաստանում գործազրկության մակարդակը 20% Վրաստանում 16% այն ձեռքի տակ վիճակագրական կոմիտեի զեկույցն է 2021 թվականին գործազրկության մակարդակը երրորդ եռամսյակում եղել է 15% եւ առաջին եռամսյակում եղել է 17%, այսինքն մի բան էլ ունենք նվազում, ես սա կփոխանցեմ ձեզ եւ կխնդրեմ դուք Վրաստանի օրինակը ցույց տաք, եւ երբ ասում եք պետական բյուջեով զբաղվածության ծրագրերը կրճատվել են, հիմա կավարտեմ, խնդրեմ նաև հիշատակեք, որ ծրագրերն են կրճատվել, և նաև ուզում եմ մեկ այլ տնտեսագիտական ճշմարտություն ասել, որ պետական հատվածի հաշվին զբաղվածություն ապահովելը հակացուցված է ուղղակի տնտեսության, այսինքն չի կարելի պետական հատված աշխատողներ ներգրավել կամ պահել միայն նրա համար, որ գործազրկության մակարդակը նվազի, որտեղ դա կարող է բերել տնտեսության վիճակի աղավաղման ու հետագայում ավելի մեծ գործազրկության։ Հաջորդիվ կանդրադառնամ արտաքին պարտքին ու մնացածներին, շնորհակալություն։